Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հրաժարականի պահանջի շուրջ քննարկումները մեկ շաբաթից ավելի է չեն դադարում։ Ալեն Սիմոնյանն ընդդիմադիրների և քաղաքասարակության զայրույթը հերթական անգամ հարուցեց իր վերջին հայտարարությամբ, երբ գերության մեջ գտնվողներին անվանեց դասալիքներ։ Ալեն Սիմոնյանը շատ կոպիտ սխալ է թույլ տվել գերության մեջ գտնվողներին դասալիք անվանելով, նշում է ժուրնալիստների ասպարես ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանը և շեշտում դատարանի կողմից նման վճիր չկա, իսկ բարձրաստիճան Պաշտոնյան վերջիններիս քրեական հանցագործություն է վերագրում։ Դրա համար քաղաքական պատասխանատվություն կա։ Մեկը առնվազն ելնել հայտարարել, որ սխալ եմ արել, այդպես բան եմ մտածել։ Իսկ եթե դա չի հասկանում, ուրեմն դի հրաժարական տա։ Հրաժարականն էլ չի հասկանում, քաղաքական պատասխանատվությունը տարածվում է ամբողջ քաղաքական թիմի վրա։ Դրանից պախած բոլոր հետևանքներ։ Ալեն Սիմոնյանն ազգային ժողովը ղեկավարում է ընդամենը 5 ամիս, բայց այս կարճ ժամանակահատվածում արդեն հասցրել է տարբեր աղմկարույց դրվագներով արժանանալ ինչպես ընդդիմադիր դաշտի, այնպես էլ քաղաքասարակության սուր քննադատությանը։ Առաջին սկանդալը պայթեց 8-րդ գումարման ազգային ժողովի առաջին իսկ նիստի օրը, երբ պարզվեց, որ Ալեն Սիմոնյանի որոշմամբ խորհրդարանի շենքում լրագրողների տեղաշարժը սահմանափակվել է։ Հա, բայց կարող եմ ես գնալ դեպի ինչու՞։ Ալեն Սիմոնյանն ազգային ժողովի նախագահի պաշտոնը ստանձնելուց հետո սկսեց նաև ընդդիմության համար սահմանափակումներ կիրառել։ Թիրախում էին հատկապես Նիկոլ Փաշինյանին անունով դիմող պատգամավորները։ Ես ներս եմ հրավիրում անվտանգության աշխատակիցներին, խնդրում եմ կարգ ու կանոն հաստատել դահլիճում։ Պետական կառավարման ոլորտի փորձագետ Արտակ Քյուրումյանը նշում է, 2018 թվականի հեղափոխությունից հետո հույս կար, որ խորհրդարանը դառնալու է քաղաքակիրթ բանավեճի հարթակ։ Ազգային ժողովը 90-ականներից ի վեր մշտապես եղել է բռնությունների վայր և հեղափոխությունից հետո մարդիկ հույս ունեին, որ այդ իրավիճակը փոխվելու է և այնտեղ լինելու են որակյալ քննարկումներ պետական քաղաքականությունների վերաբերյալ։ Ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանի և Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած ուժերի միջև քննարկումը երբեմն վերածվում էր ձեռնամարտի կամ շշամարտի։ Սրան հաջորդում էր բռնությունը լրագրողների նկատմամբ։ Ալեն Սիմոնյանի ցուցումով ԱԱՑ ծառայողները թույլ չէին տալիս լրագրողներին տեսանկարահանել նիստերի դահլիճում ընթացող ձեռնամարտերը։ Դուք խանգարում եք հիմա ինձ։ Եղբայր։ Ժողովուրդ ջան, բերեք որոշումը դուրս գամ ասում եմ։ Որոշումը բերեք դուրս գա։ Ի վերջո Ալեն Սիմոնյանի նախագահությամբ խորհրդարանի պատմության մեջ գրանցվեց աննախադեպ երևույթ։ Ազգային ժողովի նախագահի ցուցումով անջատվեց ազգային ժողովի նիստի ուղիղ հերարձակումը։ Անջատեք եթերը, եթերը թող անջատեն։ Անվտանգության ծառայությունը որոշակի կոնկրետ նպատակով է օգտագործում, դա իհարկե տեղին չէ, և այստեղ հարցնեն չի, թե ընդդիմադիր ֆրակցիաներն են պահանջում, թե ոչ։ Հասարակությունն է ուզում ունենալ որակյալ ազգային ժողով։ Ալեն Սիմոնյանին պաշտոնան կանելու գործընթաց է սկսել Հայաստան խմբակցությունը համանուն դաշինքի ղեկավար Ռոբերտ Քոչարյանի հետ քննարկումների արդյունքում։ Ներքին շրջանառության մեջ է դրվել Ալեն Սիմոնյանին անվստահություն հայտնելու նախագիծ։ Մեր բոլոր քննարկումները, որ տեղի են ունենում, այդում նաև երկրորդ նախագահի մասնակցությամբ որպես ընդլայնված կազմով քննարկում, տիրում է ժողովրդավարության ամենաբարձր չափանիշները։ Նախազգուշացում տիկին Խամոյանին և պարոն Ռուստամյանին, շնորհակալություն, շնորհակալություն, խնդրեմ, լռություն դահլիճում։ Հայաստան խմբակցությունն Ալեն Սիմոնյանի հրաժարականը պահանջում է, քանի որ ըստ ընդդիմության նրա հայտարարություններն ու վարկագիծն ուղղակիորեն ազդում են Հայաստանի միջազգային հեղինակության վրա։ Նիստերի ժամանակ, ինչպիսի ապորինի լարվածությունը թեժացնող, լարվածություն ստեղծող,
պատգամավորների նկատմամբ բռնություններ գործադրելու հրահանգ տվող անձի հետ մենք գործ ունենք, երբ պետական պահպանության ծառայությունը ըստ էության դարձել է գործիք պատգամավորների նկատմամբ բռնություն կիրառելու համար։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները պնդում են, իշխանական խմբակցությունը միասնական դիրքորոշում ունի։ Ալեն Սիմոնյանը պետք է շարունակի պաշտոնավարել որպես ազգային ժողովի նախագահ, իսկ ահա անդիմության նախաձեռնությունը շոու են համարում։ Անդիմությունը ընտրություններից ի վեր դեռևս հունիսի 20-ից հետո զբաղված է անհասկանալի գործողություններով, զբաղված է շոուներ եւ պերֆորմանսներ բեմադրելով, եւ այս նախագիծը օրակարգ բերելն է հենց այդ շոուների շարքից։ Ալեն Սիմոնյանին պաշտոնից հեռացնելու հարցում Հայաստան խմբակցությանը կաջակցի նաև պատիվ ունեմ խմբակցությունը, թեև մամուլում տեղեկություններ կան, որ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը, խմբակցությունը լքած Իշխան Զաքարյանը եւ Թագուի Թովմասյանը չեն միացել նախաձեռնությանը։ Թովմասյանը սակայն հերքում է այս տեղեկությունները։ Ցանկացած իշխանության ներկայացուցչի հեռացումը համարում ենք ամենաօրակարգային եւ ամենահրատապ խնդիրներից մեկը, եւ եթե առաջիկա եմ լինի նմանատիպ նախաձեռնություն, բնականաբար մենք կմիանանք։ Ինքը Ալեն Սիմոնյանն անդրադառնալով իր հրաժարականի վերաբերյալ ընդդիմության նախաձեռնությանը նշել է, որ ամեն ինչ ճիշտ է անում։ Այն օրերին, երբ Հայաստանի շուրջ կարևոր դիվանագիտական պրոցեսներ են ընթանում, կրակոցներ են հնչում Հայաստանի սահմանների ուղությամբ, Հայաստանը գտնվում է իր պատմության ամենավճռորոշ փուլերից մեկում, իսկ ազգային ժողովի ներքին փաստաթղթաշրջանառության համակարգի միջոցով ինձ է ուղարկվել ընդդիմության կողմից շրջանառության մեջ դրված նախագիծ, որով պահանջում են ազգային ժողովի նախագահի հրաժարականը։ Ձեր այս արարքը նշանակում է երկու բան. ձեր քաղաքական ապիկարությունն իր գագաթնակետին է, իսկ ես իմ մասով մինչ այս պահն ամեն ինչ ճիշտ եմ արել։ Վերջին արտահերտությունների արդյունքներով ԿՊ-ն ստացել է 680 000 ԿՎ իշխանավորները, որպես Ալեն Սիմոնյանին պաշտոնից չհեռացնելու հիմնավորում նաև սա են առաջ քաշում։ Լևոն Բարսեղյանը նշում է, ԿՎ տալ չի նշանակում չքննադատել։ Դա նշանակում է, որ հարկատուները, որոնց ռոճիպը հարկերից իրենք աշխատավարձ են ստանում, պարգևավճար են ստանում, գրպանի փող են ստանում, որպեսզի պարոն Աղազարյանը կաֆեներում հաշիվ փակի, դա նշանակում է, որ ասել է ընդհանրապես այդևս այդ մարդկանց մասին բան չասեք, գրում եք մինչև հաջորդ ընտրությունները։ Ալեն Սիմոնյանը հրաժարական կտա, թե կշարունակի այսօրինակ ելույթներ ունենալ։ Իշխողուժի տրամադրվածությունը չի ուշում նրա պաշտոնանկության մասին, ավելին նա առաջիկայում Նիկոլ Փաշինյանի հարևանությամբ է ապրելու։ Ալեն Սիմոնյանը շուտով տեղափոխվելու է կառավարական ամառանոցներ, այս պահին առանձնատունը վերանորոգվում է։